Յա, նկարում եք։ Ալո, բարև ձեզ, բարև ձեզ, ալո, շտապ եթեր, հրատապ, աշխարհը ցնցված է ուրեմն։ Զարթոնք բզնունի, այսինքն ես, Պիլսա պրեմիկոյ էֆիրի մի պիլսվի, եւ այսօր շատ հրատապ եթեր է։ Ուրեմն ինչ տեսա, նոր մի տեսանյութ տեսա, ուրեմն բլոգեր Չախոյանին, ուրեմն ծեծում են։ Ծեծ կրտուկ, մի տուրուդմփոց, ղալ-մաղալ, շուխուր, մուխուր, կիլդիմ, միլդիմ, բոլոլա, բան։ Հա, տուրուդմփոց։ Ինչ էր կատարվել, դե գիտեք արդեն, ինչ-որ բաներ էր ասել այդ մասիվի բանին, թաղապետին, ես մի ոչ գնաց իրա մոտ որ խոսա, մեկ է սրանք դուրս եկան, ու որ չհարձակվան վրեն, այս Չախոյանի վրեն, արա, էդ ինչ դուխով էին, էդ ինչ դուխով էին, 20 հոգով հարձակվան մի հոգու վրա, արա, դե էդ ինչ դուխ պետք է ունենաս, չէ, ասենք, որ հարձակվես 20 հոգով մի հոգու վրա։ Հա, դե հենց այնպես չէր ասում, չէ, վախտին, բանը, մեր սրտի փրկիչը։ Դուխով, դուխով, հա։ Այսինքն շակալները կարան, էլի, տես, вообще դուխով մարդիկ էին, էլի։ Հա, ծեծեցին այս մարդուն։ Այ մարդ, մեկ մտածում եմ, արա, ասում եմ, դու լավ էլ արեցին։ Հա, լավ էլ արեցին։ Բայց դուք եք, չէ, պատյեիշկա անում այդ դուխով բառը։ Դե, նույն Նիկոլը չէր ասում, վախտին մեր փրկիչը, որ ասում է, սաղին բռնեմ, շինելու եմ։ Է, հենա շինում, արա։ Այդ ծեծողները խաբար չեն, հասկանում եք, որ վաղը մույս օր իրանց վրով էլ անցնելու փրկիչը, հասկանում եք, իրանց էլ է փուռը տալու, այդ ապագայի հարց է, հա, հետագայ, հետագայ, հələ որ խաբար չեն։ Հա, ու սենց արա լցվան, ծեծում են, այնց է մի սենց հաճույք են ստանում, ասենք, ինչ ասեն, թրքերը, ասենք, թրքերը տենց էին, չէ՞, հա։ Հիմա մտածում ես, էդ ինչ առանձնահատկություն է, էլի, հայերի, հայու գենի առանձնահատկությունն է, հասկանում եք, 20 հոգով, 30 հոգով հասնել մի հոգու վրա, բայց էդի հենց դուխով բառն է, ասում եք, թավիշն է, ասում եք, թավիշը եւ դուխովը, եւ պողպատե մանդատն է ազդում մարդկանց վրա, հա։ Հետո ինչ էի ուզում ասի, այդ խեղճ Չախոյանը, հիմա ինչ պիտի անի, հա, մեկ է տեսնենք, մյուս տեսանյութում այս մարդուն են բռնել, Չախոյանին են բռնել, ասում են, բա, պիտի տանենք քաղմաս, մաղմաս, իսկ այդ ծեծողները, որ իմիջիայլոց առաջինն էին իրան ոնց որ խփել, հա, էլ ինչ-որ նիստ են անում, յանի բան չի եղել, էլի, բայց մալադեց մեր փրկիչին, մալադեց մեր փրկիչին, ախպեր ջան, հələ տեսեք, եթե նախկինների վախտ, նախկինների վախտ, ինչ-որ մի բլոգերը կամ լյուբոյ մարդու, որ տենց հասնեին 20 հոգով ծեծեին, արա, Նիկոլը էդ ինչ շուխուր կդներ, էդ ինչ շուխուր կդներ, բանը, մի ոռնոց, մի ղժոց, կասեր, վայ, տեսեք, տեսեք, ծեծում են նախկինները, տփում են, մարդ են ծեծում, մարդ են սպանում, բան։ Հիմա ոչ, հիմա քաջ լռություն, հասկանում եք։ Իբրև թե բան չի պատահել, հասկանում եք, Նիկոլը կառավարության նիստում է, ինչ-որ բաներ է խոսում, ինչ-որ բան, հատիկ առ հատիկ ինչ-որ բաներ է, քյաբաբներ է հետ բերում, հասկանում եք, ասում էր, չէ, քյաբաբ առ քյաբաբ բան։ Իմիջիայլոց, ուր են մեր քյաբաբները, փրկիչ։ Հա, ինչ-որ բաներ, շատ հանգիստ մարդ է ինքը, հասկանում եք, ոչ մի, բան չի եղել։ Ու ես համոզված եմ, այդ նույն Չախոյանին կտանեն, կդատեն, խփողներին вообще ձեռ չեն տա, ձեռ չեն տա, որ ճիշտ կանեն, որովհետև մենք դուխով ենք կրում, մենք այն զանգվածն ենք, այն զանգվածը են, որ խոսում են, հելամ, բան, մեզիկ, ձեզիկ, ընձիկ, բան, գնեմ եմ, մնեմ եմ, չեմ մանեմ, բան, այդ զանգվածը հիմա արդեն 7 տարի է գլուխ է բարձրացրել, հասկանում եք, ու իրանք իրանց վարչապետ են զգացել։ Բա փրկիչը վախտին ասում էր, չէ, 3 միլիոն վարչապետ։ Հիմա սրանք իրենց վարչապետի տեղ են դրել, ինչ ուզում անում են, ինչ ուզում։ Ու հիմա փաստորեն, առաջ Ղարաբաղյան կլան էր, հիմա փաստորեն ստացվեց, որ կա բան, Իջևանյան կլան, եւ մեր փրկիչի ճորտերը մարդկանց հարցերը լուծում են իրենց ձևերով, լավ են անում, հա։ Հետո են ասում են, թալան, հիշում եք, 7 տարի առաջ ասում են, թալանչիները պետք է նստեն, բան, թալանը հետ ենք բերելու, հատիկ առ հատիկ, բան, այդ տուֆտությունները, էլի, հա։ Ու այդ կոնկրետ զանգվածը ասենց ականջները կախ լսում էր, հասկանում եք։ Իսկ հիմա փաստորեն այն լիքը ինչ-որ հաղա խոսում են նրա մասին, որ սրանք են թալնում, բայց սրանք շատ ավելի սենց յուվելիրնի են թալնում, ժողովրդավարական թալան է գնում, հասկանում եք, ոնց որ ժողովրդի մասին մտածելով լցնում են իրանց գրպանները։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, էս հələ հե, ասում է, это ещё только ягодки, ասում է, цветочки будут потом, հասկանում եք, հեղափոխություն, դուխով, հայեր ջան, դուխով, հայեր ջան, այդ այդպես երգ կար, այսպես այդ էծի ձայնով երգում էին այդ հայեր ջան դուխովը, բան։ Ոչ, սենց ժամանակները փոխվել է, բայց դե ինչ ասեմ, ինչ ասեմ, եթե լիք, լիք տասնյակ հազարավոր մարդիկ մինչև հիմա, ոնց որ, հա, այդ մարդիկ, ի դեպ, գիտեք ովքեր են, օրինակ, դրանց Facebook-ի պրոֆիլները, որ նայում ես, շատերը գրում էին, ինչ լավ են արել, որ այդ Չախոյանին ծեծել են, տաս այ դեբիլ, Եթե դու քո երեխուն վաղը մյուս օր, վաղը մյուս օր քու լեզվով խոսամ, տանես քո երեխուն այդ նույն մանկապարտեզը, որտեղ ասֆալտը պլոկվում է, պատերը քանդվում են, բամա, դու այդ դեբիլ, այդ նույն բանն ես ասելու։ Արա, էս ինչ ազգ ենք, արա, էս ինչ անգրագիտություն ասես տիրում մի օբշի, հասկանում եք, օբշի։ Հա, ու այդ նույն զանգված, այդ գրողները, դրանց պրոֆիլները, որ նայում ես, արա, արյան, մի հատ ծյոծեր են, ծիգրովկա ծյոծեր են, ջուջլակեր, բան էլի, հա, այն որ գրում են Նիկոլ ջան, ջուջուլը ուտենք, բան սենց, ինչ-որ պրոֆիլի մեջ սենց ինչ-որ միշտ բան, եկեղեցում կային ասես մոմ են վառում, թոռնիկների հետ, փնթի, ինչ-որ թոռնիկներ են, ինքը փնթի, մարդը դրա ամուսինը փնթի, մի հատ սենց ժանիքը, բան սենց դուրս ընկած ձեռներ հրացան, դեմ քո կայնացա։ Սա դուխով մարդիկ են, իրանք այդ դուխովի ոնց որ արտացոլանքն են, ասեմ։ Հա, հիմա դուք պատկերացրեք, ասենք Կանադայում ինչ որ մի ծյոծ վերցնի ու բան, ասի, «Տո մեր Թրյուդոյի ջուջուլը ուտեք, նախկիններ», տես բաներ խոսա։ Կանադուհի, ասենք։ Դե տես բան գոյություն չունի, մենակ մեր հայերի մոտ ա, որ այդ ուժասն ա, ինքը մոմով եկեղեցում կանգնած ա, այդ ծյոծը, չոլկեն այսքան, բան, հոնքերը պերեկիսով վառած, մեր այս դեմքով, ու սա իր հանգիստ դեմքն է, հասկանում եք, հա, թոռներն ասես դեմքերով բան, մոմով բանով, բայց որ տեղը գալիս է աշխարհի վերջի քֆուրը գրում են, հա, այդ նիկոլական զանգվածն, հասկանում եք, ասես ջրի երես դուրս է կանում, Ախուրյանցի անուններով, դալարիկի ժուժուներով, զրթուզիբիններով, ասես կեղտերով, այն իրանց քարոզիչներով, այն free news-երով, հմեկներով, բանով, ասես դուրս եկան ու ասես ամեն ինչ ասես խորտակեցին։ Դրա համար հիմա Հայաստանը քաքի մեջ է, բայց ըստ հմեկի մենք առաջատարն ենք աշխարհի, հա, ըստ հմեկի մենք առաջի տեղն ենք գրավում կյանքի որակի ամեն բանով, հա, երկու հատ ատոմային ռումբ ունի Հայաստանը, հասկանում եք, հա, աշխարհը ցնցվում է մեզանից, այնտեղ Էրդողանը շռում է տակը, Ալիևը երկու անգամ օրեկան ցնցվում է վախից, հասկանում եք, ըստ հմեկի եւ free news-ի։ Այնպես որ ժողովուրդ ջան, հələ հե հե, то ли ещё будет, որ ասում են, դուխով, դուխով։ Եղք։